娘アガペちゃん、ジャンパネルディバブレイク。Կիշեներում որտեղ է իր որ չգտա քեզ քեզ նվիրած իմ երկերում իմ տողերում դու որտեղ է իր քեզ պայպայած սրտիս խորքում յուսվածներում դու որտեղ է իր իմ աչքերը վախ կուրած են լոշ առակող կոշողերից դու որտեղ է իր Գանան մեջ ես չգտա քեզ Կենաց խոսքի արբեցումից խնջույքներում դու որտեղ էիր Հառաչանքի սախե կտուր իմ ցավերում դու որտեղ էիր Աղոտ դարձած քո խոսքերում հեքիաթներում իմ ճշմարիտ դու որտեղ էիր Հարգանքներով Իվետա Մուկուչյան, այսինքն respect. Hey!
return, honey, is to give me my profit, yeah, when you get home. Just a little bit. Yeah, baby, when you get home. Just a little bit. Yeah. Just a little bit. Susanna Petrosyan, kuzem Andrzej, Dima Worek, Susanna Petrosyan. Spać tu chest da sum inchu.